Բարևձեզ հարգելի հայրենակիցներ, կրկին մենք եթերում ենք մեկ շաբաթյան դաթարից հետո, քանի որ ես գտնում եմ վատ առողջ վիճակում, այսօր լավ եմ և մենք սկսում ենք մեր սև և սպիտակ եթերը, բայց մինչև անդրադառնալ մեր բուն թեմային, ես ուզում եմ հայտարարություն անել Հանրապետության դատախազին Արթուր Դավթյանին, հարգելի պարոն Դավթյան, Եվ հուսամ իմ այս խոսքերը նաև կլսի երկրի վարչապետը, երեկվանից սկսել են մեզ շատ լուրջ սպառնալիքներ ուղել, ինչ է քննադատում, հոդվածներ ես կոմենքում։ Ես ուզում եմ ասել, որ մենք ունենք հեռախոսահամար, ունենք նաև ձայնագրությունը, ամբողջ սպառնալիքները այն որ տեղի ունեցել իմ և թե իմ աշխատակիցների մասին, պատրաստվում ենք մեկ ժամից արդեն նամակ ուղարկել Հանրապետության դատախազին և պահանջելու ենք շատ արագ հարցին լուծում տալ, քանի որ ես ինքս որպես լրատվականի ղեկավար թույլ չեմ տա մեր խոսքի ազատության վրա Նիկոլի համակիրները սկսեն մեզ սպառնալ։ Սա իմ հայտարարության մասին էր, ողջույն Անի ջան։ Ողջույն Հայրենա ջան։ Քանի որ մեկ շաբաթ ես այդ տեսակ վատ առողջ լինելով չէի հետևում, հա շատ անցուդարձին, սկսենք նրանից հենց այն ԱԱՑ տնօրենի և ՀԿՑ պետի ձայնագրության մասին, փոքրինչ խոսենք առաջին տիկնոջ այցը Փարիզ, որից հետո եղավ սկանդալ, ինչ որ հայտարարություններ, խոսենք նաև զարդերի մասին և ի վերջո քաղաքապետի, հա, Հայկոյի այն ծրագրերի մասին, որը ասես թե վարչապետն է ուզում լինի քաղաքապետ, քաս թե Հայկո, խնդրեմ Անի ջան։ Նախ ողջունում եմ սիրելի հայրենակիցներին, Արենա ջան, ուրախ եմ, որ արդեն ապաքինվել ես։ Շնորհակալ եմ։ Մենք տեսանք, անկանոնատես եղանք, թե ձայնագրությունը համացանցում տարածում գտնելուց հետո, ինչպես Քարոզարշավը Նիկոլ Փաշինյանը վերածեց հողոքի ակցիայի, գտնվում էր ոչ թափ վիճակում և հոգեբանական հավասարակշռությունը կորցրել էր։ Դե կարելի է հասկանալ։ Հա, դե չեմ ցանկանում խոսել դրա մասին, որովհետև բոլորին արդեն իսկ պարզ է իր վիճակը, որտեղ նա հրահանգում էր ազգային անվտանգությանը գտնել ձայնալսողին, և որ ցավալի է, բայց հաստ է։ Այսօր մեր անվտանգությունը երաշխավորված չէ, այդ օրից սկսած է իվեր, որից հետո փորձեց օլիգարխների երկու ժամվա ընթացքում պարկեցնել ասֆալտին, հրահանգ տվեց, ինչը նույնպես էմոցիայի հուզական վիճակում տրված հրաման է, և ցավալին գիտեք որն է և անհասկանալին, տրամաբանությունը ինչումն է, Քարոզարշավը, անդրադարձը այդ թեմային Քարոզարշավի ընթացքում, և հաջորդ օրը Սամվել Ալեքսանյանի անվտանգությանը պարկացնել է ասֆալտին, ինչ որ անդրամաբանական Անդրամաբանականը գիտեք ինչ ունի կայանում, որ հայտարարում է բոլոր օլիգարխներին փռել ասֆալտին, բայց ասֆալտին փռում են իրենց թիկնապաներին։ Հա։ Ասենք այստեղ ես կարող եմ վստահաբար ասել, որ չեն ենթարկվում վարչապետի խոսքին։ Վարչապետն ասում է օլիգարխներին փռել։ Չէ, այն ջան, ինքը երբ որ ես այդպես եմ մտածում։ Հա, հրահանգեց, ես դա տեսակ եմ։ Ինքը գտնվում էր ոչ ադեկվատ վիճակում, հաջորդ օրը որպեսի որևից այ չասին, որ վարչապետն ասեց չարեց, փորձեց ասենք օլիգարխների դեմ բնական է չէր կարող փռել ասֆալտին, ինչ հենքով փռեր ասֆալտին, փորձեց ինչ-որ աշուտար ստեղծել և անվտանգության աշխատակիցներին փռել ասֆալտին, ուղղակի որպեսի զուտ ինչ-որ խոսեին, լրատվական նյութեր տարածվեին, այսինքն շտկեց էլի իր ասածը որոշ չափով ու մասնամբ։ Դրանից հետո տեսանք անդրադարձ ազգային ժողովում, ինչպես Ալեն Սիմոնյանը ճարտասանական բնույթի հարց ուղղելով Նիկոլ Փաշինյանին, հարցը ուղղեց, թե ինչու մինչ այսօր Խաչատուրովը ձերբակալված չէ, Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ փորձեց մի ծիծաղելի սցենարով մեկնաբանություն տալ և պատմել իր պատմությունը, որտեղ դժգոհեց դատական համակարգից, որտեղ նեղված էր շատ դատավորների զանգերից,
ու գիտեք ամենավատը որն է, որ հերթական անգամ փորձեց քաղաքական շարլատանության միջոցով եւ խոսքի ճարպկության միջոցով խաբել այն մարդկանց, որոնք իրեն հավատացել են, որոնք վստահել են իրենց ապագան, իրենց երեխաների ապագան, եւ ամեն կերպ փորձեց արդարանալ։ Սակայն ձայնագրության մեջ փաստացի ասվում է, որ բոլոր ձերբակալությունները քաղաքական պատվեր են հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, ինչպես նաև Ազգային ժողովի ամբիոնից նա ինքը ասաց, որ դատավորները զանգում էին, ասում էին, որ գործը ջուր է, և կարծում եմ, որ դա հայտարարություն էր մեզ համար, միջազգային, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին կյանքում քաղաքական։ Միանշանակ համամիտ եմ, Անի ջան, ձեր յուրաքանչյուր խոսքի հետ, հայտարարությունը նաև նրանում ներկայանում, որ այդպիսի ձայնագրությունից հետո ես սպասում էի, որ Արթուր Վանեցյանը եւ ՀԿՑ պետը պետք է գլուխը կախ, ներողություն խնդրեն հանրությունից եւ հրաժարական տան, ցավոք սրտի, մենք այդ տեսակ բան չտվենք։ Բացի դրանից, պաշտպանությունը ներողություն խնդրեն։ Այո, այո, եւ մենք ասում ենք Աստված իրենց հետ, ամեն ինչ իր ժամանակին։ Եվ ես հուսով եմ, որ այդ ձայնագրությունը այսքանով չի ավարտվելու, սպասում ենք այլ ավելի ահմկահարույց ձայնագրություններ, դիմացդեռագրություններ կա, հայտարարություններ, թե չէ ազգային անվտանգության ծառայությունը դիմել է։ Հա, իհարկե, դա հայտարարություններ, այսինչ որ եղել են Երևան թեդեի լրատվական խմբագրությունում, մարդ չի հասկանում այստեղ ինչ է կատարվում, այն, որ երկրում տիրում է բարդակ, ես դրանով վստահ եմ։ Հիմա անդրադառնանք վարչապետի կնոջ Աննա Հակոբյանի այն գեղեցիկ գրառմանը, որ գրառում էր կատարել իբրև որպես վարչապետի կին, 300 եվրոյով է մեկնել Ֆրանսիա, ընդգորում ծախսել է 100 եվրո։ Եվ հետո այնտեղ նկար հրապարակեց, որը անկեղ դա ինքն ծաղրելի էր, ասենք ես ինքս որպես որպես կին, որպես մարդ, ես դա դիտարկում եմ, որ Աննա Հակոբյանը նաև և ծաղրեց համրությանը, և ասես թե մեզ էշի տեղ դրած լիներ, գիտես ինչու, որովհետև ինքը հրապարակեց մի լուսանկար, խայտառակ լուսանկար, որտեղ մաշված, հագած հնամաշ բոտասներն էին, հենց իր խոսքն եմ ասում, բոտասները, որը մեկ ամիս առաջ մենք հետո գտանք այդ նկարը, և անգամ ես եմ տեղադրել իմ Facebook-յան էջում և իմ վերև այդ ստատուսը գրել եմ, տիկին աննահում ես էշի տեղ դնում։ Ոնց ես նայում, ասենք, արդյոք կարելի է այդքան ժողովրդին նսեմացնել և կարչել այդ աթոռից, կամ լավ, ասենք, դուք որպես առաջին տիկին, ինչու եք ցույց տալիս այն ամենը, ինչ եք գնել։ Նշեմ, որ Աննա Հակոբյանը Հայաստանի Հանրապետության առաջին տիկինը չէ, Հայաստանի Հանրապետության առաջին տիկինը Նունե Սարգսյանն է, սակայն զոմբիների համար այդ ճիշտ ասեցիք, որովհետև երբ որ ասում ենք առաջին տիկին, նրանք պատկերացնում են Աննային, սակայն հարգելի հայրենակիցներ, դա իրականում այդպես չէ, Հայաստանի Հանրապետության կրկին եմ նշում, առաջին տիկինը Սարգսյանի կինն Աննա Նունե Սարգսյանն է, իսկ ինչ վերաբերվում է դժանագին գրառումներին և ասոխոսիներին, կարծում եմ չարժի Աննա ջան անգամ ինչ-որ բան ավելացնել քո խոսքից հետո, որովհետև ինչպես դու նշեցի, նա ինքը խայտառակ արեց իրեն, թե այդ գրառմամբ, թե այդ նկարով, որտեղ նույնպես երևում էր, թե ինչքանով էին հազնիվ իր համակիրների և իր ամուսնու քաղաքական ուժին հարողների նկատմամբ, կարծում եմ մենք այստեղ ավելի պակաս վիրավորվելու բան ունենք, քան այն մարդիկ, որոնք հավատացել են նրանց անկեղծության ու ազնվությանը, կարծում եմ բարոյական դաստիարակության պակաս ունեն առնվազն, սեփական ժողովրդի նկատմամբ վարվելու ձև չգիտեն անգամ։ Իսկ ինչպես ես վերաբերվում նրան, երեք չէ առաջիորներ Աննա Հակոբյանի կոչը, որ բոլոր օլիգարխների կանանց ինքը խորհուրդ տվեց իրենց թանկարժեք զարդերը ինչ-որ հետ վերադարձնել, ինչ ճանապարհներով են իրենք այդ ամենը ձեռք բերել, տակ, բայց փոքրինչ ես ուզում եմ, մինչև Անի ջան քո մեկնաբանությունը ես իմ կարծիքը ասեմ, գիտեք, այն տեսակ տպավորություն է ստեղծվում, որ ասենք երկու զույգեր, ամուսին և կին, կամ
Եկել են իշխանության պարագլուխ ռեկետ անելու։ Վարչապետն ասում է օլիգարխներին թափ ենք տալու, կարճացա այդ մի խոսքից, բայց եթե ես լինեմ օլիգարխների տեղը, անուններով չթվարկեմ, ես այն տեսակ եմ ուզում բոլորը բիզնեսները սուպերմարկետներով փակեն, տեսնենք մեր երկրի վարչապետը այդ ժամանակ ինչ է արել, չի կարելի այդքան նվաստացնել օլիգարխներին։ Պարզապես օլիգարխները հազարավոր ընտանիքներ են պահում, անկախ նրանց ազական անուններից, թե ինչպես, դա ինձ առհասարակ չի հետաքրքրում։ Եվ այն, որ հիմա կինը անցել ռեկետի, ինչ-որ ոսկյա թանկարժեք զարդերը բերել, դա արդեն թույլատրելի սահմանը անցնում է, այսինքն ոնց կմեկնաբանես այս ամենը։ Արիանա ջան, սխալ եմ համարում, որ միջոցառման ընթացքում նա այսպիսի կոչով հանդես եկա, որովհետև գլխավոր նպատակը պատերազմող երկրներին խաղաղության կոչանելն է այդ միջոցառումը, որին մասնակից էին նաև մեր հարգարժան զոհված զինծառայողների մայրերը, սակայն ես երեկին եմ խոսել դրա մասին, մի տհաճ և ցավալի բան տեղի ունեցա, տգեղ բան տեղի ունեցա, որը անթույլատրելի էր ըստ ինձ, որ Աննան այդ միջոցառումը կոնկրետ կարծես թե կազմակերպած լիներ իր Հայաստանի Հանրապետության գլխին պատուհաս դարած վարչապետ ամուսնու անգործությունը թաքցնելու նպատակով, որտեղ ևս մեկ անգամ, ինչպես դու նշեցիր, կոչ արեց օլիգարխների կանանց և շատ վստահ ասեց, որ նրանք վատ ճանապարհով են ձեռք բերել այդ ունեցվածքը, ոսկերն վաճառել և նվիրաբերել ֆոնդի։ Ուրեմն դա վիրավորեց թե ներկա կարծում եմ մայրերին, որովհետև պետությունը պետք է պատվով հոգա, որդեգորույս մոր հոգսերը, զոհված ազատամարտիկի, զինծառայողի ընտանիքի հոգսերը պատվով հոգա, պետությունը դա պետք է անի, խոնարհվելով պատվով, այլ ոչ թե ևս մեկ անգամ, նա մանավանդ ինչ է կարծում Տրամփ, եթե սա պոպուլիստական քայլ չէր, սա հերթական կենցաղային դեմագոգ կոչ չէ, ինչ է կարծում արդյոք Աննայի կոչից հետո որևիցե մի օլիգարխիկին վաճառելու էր իր ոսկեղենը և նվիրաբերել ֆոնդը։ Իհարկե ոչ, ավելի արժանանում են ծաղրանքին։ Ոչ, ընդհակառակը, ավելի ցասում են մեծացնում։ Իրենք ես ասում եմ, դրել են անթավշյա հեղափոխություն, բայց իրականում մեր երկրում, մեր հասարակության մեջ ատելության մթնոլորտն է ավելի։ Դա միանշանակ։ Այսինքն մենք հանրային խաղաղության կարիք ունենք, մենք հանրային խաղաղության քաղց ունենք, մենք իրար սիրելու և հարգելու քաղց ունենք արդեն։ Գիտեք, ով տեսել է ֆիլմը կամ կարդացել է, թե ինչպես է Հիտլերը եկել իշխանության, նույն ճանապարհով, նույն վարքաբանությամբ, հորդորում եմ մեր սիրելի հայրենակիցներին և հեռուստատեսողներին նույնպես ընթերցել գիրքը կամ ֆիլմը դիտել, ու դուք շատ ընդհանրություններ կտեսնեք Նիկոլ Փաշինյանի այդ ամբողջ հեղափոխական գործընթացի և իշխանությունը զավթելու գործընթացի մասին, զուգահեռականներ կանցկացնեք ու կտեսնեք, որ սցենարը շատ նման է։ Իսկ Աննա Հակոբյանին հորդորում եմ ու խորհուրդ կտամ, իսկ այնուհետև բիրձ ձևով, եթե հարկնինի, կպահանջեմ, որ այլևս իր պոպուլիզմի և իր ամուսնու, իր ընտանիքի անորմալ քաղաքական շահերի համար նույն հարկության մեջ չդնի իրեն և զոհվածների մայրերին, որոնք միմիայն խոնարհման, միմիայն լավ խոսքերի և միմիայն հպարտության, հպարտորեն պետք է կանգնել նրանց կողքին և նման ստոր միջոցների թող այլևս չլինի։ Սա այս ամեն ինձ համար հեղափոխություն չի, սա ձևական իշխանափոխություն է ինձ համար, գիտես ինչու, և ես ի սկզբանե չեմ հավատացել նրան, հիմա ասեմ, ինչու որևիցե մի անգամ, որևիցե մեկ անգամ, անգամ սոցիալական ցանցերում հայտնվեցա մի տեսանյութ, տեսաձայնագրություն, որտեղ Ալիք Արզումանյան էր մարտի մեկի դեպքերի հետ կապված,
խոսում եւ անգամ Նիկոլ Փաշինյանը, որը տեղի է կայացել, այն որ պետք է տեղի ունենար, հա, ես ամենայն դեպս այդ զայնագրությունը լսելուց եմ ասում, ինչ ես կարծում, ինչու որևիցե մի անգամ Նիկոլ Փաշինյանը չի արտասանում Լևոն Տեր Պետրոսյան այդ անունը, որ չմոռանանք մենք, հա, Լևոն Տեր Պետրոսյանը, երբ որ եկավ երկիր, ինքը գրեթե Հայաստանը ծախեց, հիմքից քանդեց, բայց ինչի՞ է միշտ մարդկանց մեջ ինքը սերմանում այն չարությունը, որ այս ամեն ինչի հետևանքը Քոչարյան։ Մարդիկ հավաքվում են հրապարակ, Քոչարյանն ա ուղարկել։ Մարդիկ հավաքվում են այստեղ, Քոչարյանն ա արել, հա։ Կասես, ինչու ինքը չի արտասանում Լևոն Տեր Պետրոսյան այն դահիճի անունը, որ ինքը մեր երկիրը թալանեց։ Մարտին Մեկյան դեպքերի այո, ինչու այդ ամենը չի ասում, որ ինքը շատ հետաքրքիր է։ Այն ջան, ինչպես դու նշեցիր, այո, Հայաստանը ի սկզբանե կործանվեց Լևոն Տեր Պետրոսյանի օրոք։ Դա տեղ ունեցավ 90-ականներին, երբ անկախացավ Հայաստանը եւ էկոնոմիկան ուղղակի բռնաբարվեց Լևոն Տեր Պետրոսյանի կողմից, էկոնոմիկան եւ արդյունաբերությունը, որը միջև հիմա չեն կարողանում վերականգնել։ Դա այն սեփականաշնորհման գործընթաց սկսվեց եւ ընդամենը մի քանի հազար վաուչերով Լևոն Տեր Պետրոսյանի ընկերները, բարեկամները, մտերիմները դարձան գործարանատերեր, որոնք չէին կարողանում հասկանալ եւ մասնագետներ չէին բնականաբար արժեք հայ գործարանների եւ ողջ գունավոր մետաղները վաճառեցին պարսիկներին ու դարձրեցին տվյալ ժամանակահատվածում Հայաստանը Պարսկաստանի շուկան։ Սա ցավալի է, բայց փաստ է։ Այդտեղից հետո, երբ որ խոսում են Ռոբերտ Քոչարյանի մասին, Ռոբերտ Քոչարյանի օրոք տնտեսությունը թույլ տվեք հիշեցնեմ, որ զարգացում ապրեց։ Այո, Արբարուչյան եք, հա, եթե ես եմ Քոչարյանի, դա բոլորիս մեծ է, ոսայինն արդեն ամենից համարում են ծախվածը, անգամ լուրերը պատկվում, որ Ռոբերտ Քոչարյանը անգամ կոմենտներ է գրում, որ ես պրես լրատվականն արել, արի մենք այդ ամենը թողել, պարզապես մարդկանց հիշեցնենք մենք, ես ուզում եմ հիշեցնել, երկրի վարչապետը երբ Մերկելի հետ քայլում էր եւ շատ գեղեցիկ սելֆիներ էր անում հյուսային պողոտայով, դա ու շնորհիվ էր Ռոբերտ Քոչարյանի, Դավիթ Հաշենի մոստը, երբ որ բացվեց նոր ճանապարհը, երբ որ կառուցվեց նականաբար Ռոբերտ Քոչարյանի ավետարի գոտինում շնորհիվ վերակառուցվեց, բայց խնդրում եմ, ես գիտեմ, որ այս եթերից հետո լինելու են մեկնաբանություններ, ես գտին հայտարարում եմ, որ անհուսակցական եմ, չեմ հարում ոչ մի քաղաքական զիջ, սակայն երբեք չեմ կաշկանդվել ճիշտ ասել եւ վերլուծական անալիտիկ մտածողության տեր անձնավորություն եմ եւ վերլուծություններ անել։ Ես երկրորդ եւ երրորդ նախագաններից փող հիշեն, թե ինչ արել առաջին նախագահը եւ թե ինչ կործանիչ գործողությունների հետևանքով է նայ ինչպեսի իրավիճակը իրենց վրա վերցրել երկրորդ եւ երրորդ նախագաները, ամեն ինչ գեղեցիկ է համատության մեջ։ Եթե խոսում եք երկրորդից եւ երրորդից, սկսենք առաջինից։ Երևի թե այսօր այսքանը, ես կրկին ուզում եմ մեկ հայտարարություն անել այն սպառնալիքները, որ գալիս է ինձ խմբագրություն իմ աշխատակիցներից, ուրեմն լսեք, որևիցե մեկը չի կարող մեզ սպառնալ մեր ազատ խոսքի վրա ճնշում գործադրել, թող փորձվի մյուս անգամ մեկը զանգնախմբագրություն մեզ սպառնա, այն ժամանակ ես ձեզ խոսք եմ տալիս, ինչեր կարող է լինել։ Իսկ հիմա ես, ինչպես միշտ ավանդույթ դարձած, հա, մեր խոսքը ասենք հարգելիներս, եթե այս մեր ամփոփիչ, մեր ամփոփումը, հա, դուք լսելուց հետո ցանկանաք մեզ հայուել, կրկին ես ձեզ զգուշացնում եմ, մինչև մեզ հայուելը հենց ուզենաք հայուել ձեր առաջ կկանգնի ձեր ընտանիքի բոլոր անդամները, քանի որ մենք սթափ վերլուծում ենք բոլոր իրադարձությունները։ Անի ջան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, երևի թե այսքանը, մինչ նոր հանդիպ։